Մենք ասում ենք, եկեք շենքերի հիմքերի փորձաքննություն արեք։ Լավ, ասենք խոսքի հետ ճարքերը թողենք մի կողմ։ Իսկ եթե շենքի հիմքը, շենքի հիմքերը խնդիր ունեն, ի՞նչ է լինելու հետո։ Վաղը ինչ ասենք մենք տան մեջ նստած, մեկ էլ տոնում ես շենքը իջավ, ու ասենք մենք մեր ընտանիքով, մեր երեխեքով մնում ենք դրա տակ, ո՞վ է դրա պատասխանը տալու։ Մենք շատ պարզ, շատ քաղաքավար ձևով դիմում ենք եւ ասում ենք, սենց ասենք, փրկեք էլի, սենց չի լինում էլի։ Տվեք մեզ ռեալ փորձաքննություն, որ հիմքը չի խախտվել շենքի։ Հետո վնաս եք պատճառել, բարի եղեք, հատուցեք այդ վնասը։ Այնց չի, որ մենք օդի մեջ ենք ապրում, մենք պետության մեջ ենք ապրում, սա մեր երկիրն է, մենք այս երկրի տերն ենք։ Մի քանի հոգի չեն կարող մեր վրայով քայլել։ Հերիք եղավ, թույլ չենք տալու։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։